Ողջույն, եթերում Postscriptum հաղորդաշարն է։ Արվեստը կրոնի պես բան է, նա ընդունակ է մոռացնել տալու կյանքը և հաղթելու մահը։ Միայն նրան պիտի սիրես ու նվիրվես, ասել է Ավետիք Իսահակյանը։ Այսօր հյուրընկալել եմ մի մարդու, ում հետ կփորձեմ ճշտել, որքանով են ճշմարիտ այս մտքերը։ Իմ հյուրն է սիրված դերասան Դավիթ Տաթևոսյանը։ Դավիթ, անչափ ուրախ եմ, որ հնարավորություն ունենք հանդիպելու և զրուցելու միմյանց հետ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացրեցիք։ Սրեմ շատ ուրախ ու շնորհակալ եմ հարավերի համար։ Տարիներ անց իհարկե շատ հաճելի է միմյանց տեսնել տաղավարում, այս հարթակում և շատ բան ունենք խոսելու։ Եվ վստահ եմ, որ հանդիսատեսին այսօր կբացահայտենք նոր Դավիթ Տաթևոսյան։ Հուսով եմ, համպագորգոր էր։ Չէ, ինչի, դուք շատ սիրված դերասան եք և շատ սպասված յուրաքանչյուր ընտանիքում, այն մարդկանց, ովքեր սիրում են լավ հեռուստասերիալներ, լավ հեռուստաֆիլմեր, ես կարծում եմ, որ դա բավականին բարձր գնահատական է հենց հանդիսատեսի կողմից։ Շնորհակալ եմ։ Ես կուզեի հարցնել, ինչ է ձեզ համար արվեստը։ Օ, ես կարծում եմ, որ դա մի քիչ գլոբալ հարց է։ Չգիտեմ, որ ասեմ, երևի ապրելակերպ մի քիչ կարող է իմ ասածնել ամպագորգոր թվա, բայց ինձ համար իրոք դա կյանք ես, առանց արվեստի իմ կյանքը չեմ պատկերացնում ու ես չեմ իմանում ոնց կարելի է այլ կերպ արտահայտվել, քան արվեստով։ Օրինակ ձեզ նայելով ես պատկերացնում եմ շատ չարաճճի պատանի, մի մարդու, որ անընդհատ խաղացել է Բաքում, որը չի ուզել տուն գալ, դասեր չի արել երևի, չգիտեմ իհարկե այդպես եղել է թե չէ, բայց ձեզ նայելով մոտավորապես այդպես տպավորություն է ստեղծվում։ Ի վերջո, փոքր ժամանակ Դավիթ Տաթևոսյանը ինչ է եղել, արվեստի մարդ թե խուլիգան։ Ավելի շատ խուլիգան։ Հա, ես իսկապես ճիշտ նկատեցիք, շատ եմ սիրել Բաքը, շատ եմ սիրել իմ ընկերներին, շատ եմ սիրել ժամանակս անցկացնել տարբեր բակային խաղերով, բայց միևնույն ժամանակ եղել եմ գերազանցիկ, եղել եմ լավ սովորող։ Այդ դա արդեն տանում է դեպի արվեստ։ Այո, ու բայց երբևէ չեմ մտածել, որ ես կդառնամ դերասան, կլինեմ արվեստում, երբեք։ Ես ավելի շատ ինձ սպորտում եմ պատկերացրել։ Որ սպորտաձևում։ Ինձ փոքր ժամանակ ծնողներս ընդունել են ջրացատկի։ Ես մոտ 6 տարի զբաղվել եմ ջրացատկով։ Բավականին ժամանակ է։ Սկզբում Երևանում, հետո Լեհաստանում, որ մենք տեղափոխվեցինք Լեհաստան, ես այնտեղ եմ հաճախել ու բավականին լուրջ տեղեր եմ զբաղեցրել իմ ջայլոց իմ տարիքայինների մեջ։ Հաճախ երեխաների համար տեղափոխությունը անգամ փողոցից փողոց բավականին դժվար է լինում։ Երկրից երկիր եք տեղափոխվել, ինչպես էիք ընկալում, նոր լեզու, նոր մտածելակերպ, նոր երիտասարդներ, Լեհաստանի երիտասարդներին ես ծանոթ եմ, բավականին տարբերվում են։ Հա, իրականում շատ դժվար էր ու չգիտեմ, ես հիմա փշակավում եմ այդ, որ հիշում եմ, որովհետև իսկապես իմ համար շատ ցավոտ շրջան էր։ Ես մի տարիքում էի, որ նոր-նոր կայանում էի թե ընկերության շրջապատում, թե որպես երիտասարդ պատանի ավելի շատ, ոչ թե երիտասարդ, որ ես կուզենայի իմ ափսեյում լինեի, ոչ թե օտար երկրում, նոր ընկերներ, անհասկանալի լեզու, անհասկանալի բարքեր, շատ դժվար էր։ Որ տարիքում եք այնտեղ եղել։ Ես 8 էի, որ գնացինք, 8 տարեկան է, ես երկրորդ դասարանից տեղափոխվել եմ այնտեղ, ու իսկապես իմ համար շատ դժվար էր, բայց փառք Աստծո ծնողներիս օգնությամբ և իրանց հոգատարությամբ շատ արագ անցավ այդ պրոցեսը իմ մոտ։ Ես այնտեղ նորից գնացի, զբաղվեցի իմ սիրած գործով, որ ջրացատկն էր, ես ձեռք բերեցի շատ լավ ընկերներ։ Իսկ այդ դժվար ժամանակահատվածում հոգեբանորեն ինչ-որ պայքար կար ծնողների հետ։ Հա, այդ պայքարը մեզ վերադարձրեց Հայաստան նորից, որովհետև ես 3 տարի շարունակ անընդհատ չեմ համակերպվել։ Այդ իմ համակերպվել այդ 3 տարիների ընթացքում եղել է շատ թվացյալ, բայց ես անընդհատ իմ ըմբոստությունը առաջ եմ քաշել ու ծնողներիս խնդրել եմ, ստիպել եմ, պահանջել եմ ամեն կերպ, որ մենք վերադառնանք Հայաստան, որ ես ունենամ
այն մանկությունը, որը ես թողել եմ, որովհետև դա իմ համար, չգիտեմ ինչ էր։ Հաճախ ասում եմ, որ երեխաները հատկապես չեն ճանաչում ոչ լեզվի տարբերություններ, ոչ կրոնական, ոչ մի խնդիրներ չեն ունենում եւ բայց միևնույն ժամանակ դա քոնը չի։ Չգիտեմ, ես չկարողացա։ Բակային խաղերն էին տարբերվում։ Բակային խաղերն էլ կար, ես մի քիչ կազմակերպիչ եմ, այսպես ասած, ու ես կարողացել էի թեկուզ այնտեղ լեհ իմ տարիքային երեխաների հետ խաղալ այն խաղերը, ինչ մենք խաղում էինք Երևանում մեր բակում։ Այսինքն ես այդ ամբողջ իմ Երևանը, իմ Հայաստանը տարել էի իմ հետ ու խաղում էինք նույն գործնագործ, ասում գործագործը, դա հա, մենք որ ասում ենք նույն հալամուլան, նույն տշոցի բակում, այսինքն այն բակային խաղերը, այն ամեն ինչը, ինչ որ կար իմ հետ, ես տարել էի, բայց դա ինձ չէր բավարարում։ Իսկ երբ վերադարձակ ձեր սպասելիքները իրականացան, այսինքն ձեր բակի տղաները ձեզ սպասում էին։ Շատ լավ էր, դա իմ ամենաուրախ օրերից մեկն է եղել։ Ու էլի շնորհակալություն ծնողներիս, որ լսեցին ինձ ու մենք վերադարձանք Հայաստան, որովհետև այնտեղ ամեն ինչ լավ էր իրանց համար։ Ես իմ համար իրական տարբերություն չկար, որ ապրելակերպի համար, այսինքն իրանց համար ավելի լավ էր, իրանք այնտեղ ավելի կայուն էին, բայց այդ ամեն ինչը զոհաբերեցին ու իմ համար վերադարձան ու դա իմ համար շատ լավ օր էր ու շատ լավ սկիզբ էր։ Ես եթե չվերադառնայի, ես չեմ կարծում, որ ես կհասնեի այսօր այնտեղ, որն ես հասել եմ։ Ես գիտեմ, որ մանկությունից կա մի բան, որը անընդհատ ձեզ հետ է, անկախ նրանից, որ դուք մեծանում եք, միևնույն է պարբերաբար կրկնություն է լինում և դա ինչ-որ զավեշտալի ինչ-որ բան է։ Որտեղից գիտեք։ Հա, իրականում կա ու ճիշտ ասած հեչել զավեշտալի չի, նույնիսկ սարսափելի է մեկ-մեկ, բայց կարծում եմ, որ դրա մեջ ինչ-որ խորհուրդ կա։ Ինչպես պատմեցի, Լեհաստանի մեկնելու վերաբերյալ, ու մենք դրա հետ ակապված, մենք որ պետքա գնայինք Լեհաստան, պապան ինձ ասեց, ոչ մեկին չասես դրա մասին։ Ու ես դե երեխա, ես դա այն տարիներն էր, երբ դժվար էին մարդիկ ընկալում, երբ որ ինչ-որ մեկը հայրենիքը լքում էր։ Այո, դա հենց այդ տարիներն էր ու հայրս խուսափելով այդ ամեն ինչից, ես կոպիտ ասած ծալծուկ էր այդ ամեն ինչը, բայց ես չկարողացա ծալծուկ պահել ու ասեցի ընկերոջս, ու այդ մեղքի զգացողությունից էր, կարծես դավաճանած լինեի հորս, ու ես երազում տեսնում եմ այդ ընկերոջս, ում որ ասել էի մեր մեկնելու մասին, որ ինձ կանչում է մերը սեփական տունը Երևանում Կոմիտասում, բայց կողքին երկար շենք կա։ Բարձրարկ։ Բարձրարկ երկար շենք կա, ու ինձ այդ ընկերս կանչում է, ասում արի վերջին մուտքի մոտ, որը մեր տնից հեռու է բավականին, ու ես գնում եմ վերջին մուտքի մոտ, մի հատ ցենց բարձրահասակ տղամարդ, սև հագած, ցենց ճաղատ գլխով, մերոտ ինքը ցենց կեղտոտ կերպար մի հատ, ցենց գնում եմ, հասնում եմ այդ մուտքի մոտ, ցենց ձեռքիցս բռնում, ասում ա, քեզ հայրը չէր ասել, որ ոչ մեկին չասես, ու վեր եմ թռնում միշտ երազից, ու մինչ օրս ես այդ երազը տեսնում եմ երբեմն, երբեմն, ու չգիտեմ, դա խորհուրդ է, նախազգուշացում է, թե այդ մեղքի զգացումը, որ ես կարծել եմ, որ ես հորս դավաճանել եմ, որ մեր ընտանիքի գաղտնիքը բարձրաձայնել եմ, մինչև որս ինձ հետապնդում է, թե ինչ-որ նախազգուշացնող բան է դա, չեմ… Գուցե եթե ավելի ուշադիր լինեք, հասկանաք, որ և նախազգուշացում է… Երևի… Իսկապես հետաքրքիր պատմությունը, նման բաներ լինում են և կյանքի ընթացքում ինչ-որ արժեքներ են փոխում։ Այո, այո, ու իսկապես ճիշտ եք ասում, ես երևի թե եթե դա նորից կրկնվի, ուշադիր լինեմ, տեսնեմ ինչի հետ է դա կապված, որովհետև չի կարող 25-27 տարի նույն երազը մարդ տեսնել, դա տարօրինակ է, մեղմ ասած։ Դուք նշեցիք, որ չեք պատկերացնում, որ կընտրեք դերասանի մասնագիտությունը, ինչ եղավ, ինչը փոխվեց Դավիթ Հատևոսյանի մտածելակերպում կամ կյանքում, որ ընտրվեց հենց այս մասնագիտությունը։
Ճիշտ ասած, Հորքրուքս տղան շատ մեղավորություն ունի դրանում։ Մենք մի բակում ենք, իրանք մեր կողքի տանն են ապրում, մենք շատ մոտ ենք, մենք ավելի շատ բակային ընկերներ ենք, քան Հորքրուքի և Կեռու տղաները։ Ու երբ որ ինքը ընդունվեց Թատերական ինստիտուտ, ես 7-րդ դասարանում էի։ Ես սկսեցի այդ գնալ ինստիտուտ։ Ես դպրոցից փախնում էի, գնում էի Թատերական ինստիտուտում, նստում էի դասերին իր հետ միասին։ Հետո մի տարի իրանք կուրսային ներկայացում էին անում, Կալիգուլա։ Ինձ ասեցին, կուզես մասնակցություն ունենաս, ես ասեցի, իսկ կարող եմ։ Ասեցին, իհարկե, որպես ազատ ունկնդիր, մենք քեզ կարող ենք ընդգրկել այդ ներկայացման մեջ։ Ասեցի, սիրով, ու սկսեցի մոտ 3 ամիս գնալ փորձերի իրենց հետ։ Ես այնտեղ բան չէի խաղում, իրանք զինվոր էր, որը այս աչք կուլիսից պետք է գնար ձախ կուլիս, ինչ-որ, ոչ մի բան, ոչ մի առանձնապես բան չկար։ Բայց ես շատ պատասխանատվությամբ ամեն օր գնում էի փորձերի, դաժե իրանք, երբ որ, նույնիսկ երբ որ իրանք չիտկային անում սեղանի շուրջ աշխատանքը, որ ես ոչ մի խոսք չունեի, ոչ մի բան չունեի, կարող էի չգնալ, բայց գնում էի։ Չգիտեմ, սիրահարվեցի այդ ամենին, ոչ թե ավելի շատ դերասանությանը, այլ այդ ամեն ինչին, այդ մթնոլորտին, այդ աուրային, այդ զրույցներին, այդ ամեն ինչ ինձ ահավոր գրավեց։ Ու ես հասկացա, որ չէ, ոչ մի սպորտ։ Գեղարվեստի և Թատերական ինստիտուտները ինչ-որ վարակ են կրում իրենց մեջ, որ յուրաքանչյուր անձ, որ երբևէ մտնում է այնտեղ, այլևս չի ուզում այդտեղից դուրս գալ առանց մասնագիտության, և շատ հաճախ հետաքրքիր և ուրախ պատմությունները լինում են ավելի շատ, քան ինչ-որ ուսանելի։ Կան ինչ-որ բաներ, որ կուզեիք պատմել, որ հեռուստադիտողը չի լսել, չի պատկերացնում, որ Դավիթ Ադևոսյանը կարող էր այդպիսին լինել, կամ ինչ-որ այդպես հետաքրքիր որոշում կայացնել։ Ես իմ Թատերական ընդունվելը իրոք շատ անսպասելի էր բոլորի համար, որովհետև ես մի տեսակ ոնց ասեմ, որ եթերային լինի, մի տեսակ շատ ես բակային տղա էի, ավելի շատ… Մենք արդեն նշել ենք խուլիգան։ Ինձ բոլոր տեղերում կպատկերացնեին, բացի Թատերական ինստիտուտում։ Եվ որ ես ընդունվեցի Թատերական ինստիտուտ, մենք փորձերի ժամանակ տրիկոներ էինք հագնում, ու դա իմ համար անընդունելի բան էր, ոնց տղամարդը տրիկո կհագնի, բայց քանի որ մեր կուրսի ղեկավարը շատ խիստ էր ու ստիպեց, որ տրիկո հագնենք, մեր լսարանի դուրը ապակուց էր, ես ասեցի միայն տրիկո կհագնեմ այն դեպքում, երբ որ այս ապակին փակվի, սև կտորով, որ ներսակ ջերևա։ Ուրսից ղեկավարը ավազայնեց, հանձնարարեց հետ փակեցին, որ ես տրիկո շատ դժվար էիք ընտել անում։ Շատ լավ, իսկ բակի ընկերները ոնց էին ընկալում այդ փաստը, որ դուք դարձել եք դերասան։ Բակի ընկերները, երբ որ եկան ինձ բեմում տեսան, հասկացան, որ ճիշտ է, որ ես իրենցից կտրվել եմ, իրանց պատկերացրած կտրվել, այսինքն ես տեղափոխվել եմ այդ ասպարես։ Իրենք շատ սիրեցին ու շատ ընդունեցին ու գնահատեցին իմ ընտրությունը ու ասեցին, ճիշտ է սարել։ Ձեր կյանքում բարեհաջող է ստացվել իբրև արվեստագետի համար նաև ծառայության փուլը։ Այո։ Ծառայության ընթացքում դուք անգամ նկարահանումների էի գնում։ Նկարահանումների եմ եղել, թատրոնում եմ աշխատել, շատ, երբ որ ես պետք ավարտեի ինստիտուտը, դե ինչպես յուրաքանչյուրը, բոլորին սպասում եմ մեր Հայոց բանակի պարտադիր ծառայություն։ Ճիշտ ասած, ես երբեք չեմ կուսափել դրանից, ոչ էլ փորձել եմ որևէ կերպ սովոսկել ու չգնալ ծառայության։ Ես առաջի կուրսից աշխատել եմ թատրոնում, Փոսի թատրոնում եմ աշխատել, Երևանի պետական փորձարական երիտասարդական թատրոն։ Այո։ Եվ մեր թատրոնի ղեկավարը ասեց, մենք կարող ենք նամակ գրել, այն ժամանակ Սերժ Սարգսյանը պաշտպանության նախարարն էր, Սերժ Սարգսյանին, ու դիմենք խնդրանքով, որ դու գոնե տեղակայվես Երևանի զորամասերից մեկում, որ կարողանաս նաև մասնակցել թատրոնի խաղացանկին։ Ես ասեցի, եթե հնարավոր է, խնդրեմ, եւ Սոս Սարգսյանն էլ միջամտեց։ Այո, միջամտեց, ինքն էլ իր հերթին, Սոս Սարգսյանը, Երվանդ Ղազանչյանը, Երվանդ Մանարյանը, եւ ինչ հաճելի է, չէ՞, որ նման մարդկանց ճանաչել եք եւ առիթ եք ունեցել հետները աշխատելու։ Իրոք, Հրաչյա Աշուղյանը,
բոլորը դիմում խնդրանք գրեցին, և այդ խնդրանք ընդունվեց, ու իմ ծառայությունը անցավ Երևանում, ու ես կարողացա մասնակցել բոլոր ներկայացումներին մեր թատրոնում, ու նույնիսկ Սպանված աղավնի ֆիլմում նկարահանվեց երկրորդ Ռոզանի Սիրտը, այս բերում էի դեպի դա, որովհետև կամի դրվակ, որը տեղի ունեցել։ Այդ ամբողջ այդ փուլը իմ ծառայության ընթացքում ա եղել, որը իսկապես շատ լավ էր ու հրաշալի էր, որ այդպես ստացավ, այսինքն ես 2 տարի բանակում անցկացնելով չկտրվեցի իմ մասնակցությունից։ Ծառայության ժամանակ եղել է մի դրվակ, երբ դուք նկարահանում էիք Ռոզանի Սիրտը հեռուստանովելում և Մազերես։ Այո։ Այդ ահավոր էր, այդ շատ վատ էր։ Տրիկոյից հետո մեկ էլ դա էր վատ։ Այդ ահավոր էր, իրոք շատ ահավոր էր այդ, ուրեմն դա Հրաչ Քեշյանի մտահղացումն էր ու ինձ դրեց ահավոր ծանր վիճակի մեջ, չնայած լավ եղավ, որովհետև դա ինձ համար այսպես ասած մեծ փորձ էր, որ դերասանը պարտավոր է կերպարանա փոխվել, թե դերով, թե արտակնով, թե ձայնով, թե ամեն ինչով։ Ու դա իմ առաջի, այսպես ասած, մեծ փոփոխությունն էր, Մազերես տարավ, կյաշ ներկեց Հրաչը։ Ու ես գնում էի բանակ այդ ընթացքում, հասկանում եք, դա գժանոց է։ Եվ բանակում մի օր ձեզ քնած ընտեղ տեսել է գեներալը, նման Մազերով, չսափրված։ Չսափրված, ուրեմն, որտեղից գիտեք, այդ շատ ծիծաղալի էր, ուրեմն մեր գլխավոր շտաբը վերանորոգում էին, ու ես նկարահանումներից գիշերը եկել եմ քաղաքացիական հագուստով, քնել եմ իմ տեղերը, ուրեմն… Բայց կարևորը վերադառնում էի։ Հա, վերադառնում էի, ինչ-ինչ վերադառնում էի, ուրեմն քնած եմ, տագնապա, տագնապա հանչում, իրական տագնապ չէ, դա ավելի շատ ես է կարելա ինձ հուշեցին, որ այս պահին մեզ մոտել է տագնապ, մենք մի փոքր ընդմիջումից հետո կվերադառնանք և կպատմենք այն հետաքրքիր պատմությունը, որը նախապատրաստել էինք մենք, մնացեք մեզ հետ։ Եթերում Պոսկրիպտում հաղորդաշարն է, իմ հյուրն է Դավիթ Ադևոսյանը, մենք ընդհատեցինք նրա շատ հետաքրքիր պատմությունը, ծառայության ընթացքում տեղի ունեցող զավեշտալի պատմությունը, միայն այն, որ դուք կյաժ էիք արդեն հասցեվունքերով։ Դե ունքերս չէի թողերը ներկեին։ Այդքանը գոնե պահպանել էիք, չէ։ Որովհետև նկարումներից հետո ասեցի գլուխս կսափրեմ, կվերջանեք գնամ, ունքերս ինչ անի։ Եվ ունքերը մնացին, և մենք կանգ առանք այն պահին, որ դուք այդ տեսքով գնացել էիք, վերադարձել էիք, զորամաս և քնել էիք։ Դե պատրաստեն զինվորները, մի խոսքև ես արտնանում եմ, քնաթաթաղս ես նստած եմ իմ անկողնում ու տեսնում եմ մի հատ ուրիշ սպայի, որը մեր զորամասի հետ կապ չունի, հաստատ լավ չի ինքը, որ ինձ այդ տեսքով տեսնում է, լավ չեր լինի, մի խոսքով, ասեց, ով ես դու, ավելի կոպիտի արկե, ես էլ ինձ չկործրեցի, ասեցի, ես շտաբը, որ կանդում են, ատեղի պրարաբն եմ, ասեց, բա ինչ գործ ունեց զորամասում, ասին գիշերը ուշենք պրծե, պետի գնամ Հրազդան հասնեմ, ժամը 5-ին էլի էդ գամ ենը տղեքս դե տեղեք տվեք կնել, ասեց, իմեր վեշմիշուկը թավակում ես ու պախար ստեղից, ասեց, եղավ, ու ուտես պախավ վրծավ այդ պատմությունը վերջացավ լավ ու դարավ ասելիքն է։ Եվ մենք ուրախ ենք, որ դա այդպես է եղել, այո։ Ուտը զորամասում իս պրարաբ էին ասում, սպայական ազնակազմը ասում էր, ոնց մտքովը տանցավ որոց։
Այդ ժամանակահատվածում, երբ դուք սովորում էիք թատերականում, դուք հանդիպեցիք այն անձնավորությանը, որը հետագայում ձեր կողակիցը դարձավ և Փառք Աստծո մինչ օրս միասին եք և ունեք հրաշալի ընտանիք, մի փոքր պատմեք մեզ ձեր պատմությունը ինչպես եղավ։ Մի անգամ իստենց տեսակ աստղեկին ասեցիք վերջ։ Չէ, չէ, այդ սուտա, չէ, չէ, շատ պրոզայիք է, չէ, չէ, իրական, ես որ գնում էի այդ ժամանակ ինստիտուտ, ոչ ուսանող, աստղը արդեն ուսանում էր ընտեղ, մնջախաղի կուրսում, մենք որպես այդպես ինքինչ չէր ավանում, որովհետև ես խուլիգան էի մի քիչ, ընդհանրապես թատերական ինստիտուտի ենթակա անց չէի, ու անընդհատ մենք ընդհանուր ընկերներ ունեինք, իմ եղբայրը, որը ուսանում էր ընտեղ, իրանց հետ ընկերություն էին անում, անընդհատ ասում էր, ինչ կապ ունի ես տղան, ընդհանրապես գալիս է մեր ինստիտուտ, հա։ Մի խոսքով, մենք որպես այդպեսին մեր առաջին հանդիպումը այնպես չէ, որ ինքն էլ փոխադարձասի, ինքն է։ Երբ մենք սկսեցինք միասին թատրոնում աշխատել, այդ ժամանակ ամեն ինչ փոխվեց, ու ես սիրարվել էի ահավոր, ահավոր, անասելի, այն որ ասում է աստղեր էլ գբերեի երկնքից լրիվ այդ վիճակներին։ Ինչներ գերել հատկապես։ Չգիտեմ։ Տաղանդը, խարիզման, գեղեցկություն։ Չէ, կատակեման։ Չէ, երևի թե ավելի շատ խարիզման, դե ինքը գեղեցիկ է, այդ խոսք չկա, բայց գեղեցիկ կանեք շատ են, բայց խարիզմայով քիչ, երևի թե խարիզման, այո, ու իրա շփում է, իրա մարդ լինել է, այդ ամեն ինչ։ Իսկ հետագայում, երբ այրուկին էիք արդեն, կրկին եղել են դեպքեր, երբ դուք միասին մեկ բեմում, մեկ հարթակում աշխատել եք, ավելի հեշտ է հիմա, որովհետև ավելի լավ եք իրար ճանաչում, թե ավելի դժվար է այդ պահը։ Երբ որ մենք երկուսս էլ դերասանի կարգավիճակում ենք, կարծում եմ հեշտ է, բայց մի քանի դեպք եղել է, որ ես ռեժիսոր եմ նաև հանդես եկել, թե սերիալում, թե ներկայացման ընթացքում։ Ես մի քանի հարցազրույց կարդացել եմ և Աստղը բողոքում էր, որ շատ խիստ էր իր նկատմամբ, հատկապես իր նկատմամբ։ Որովհետև իր հանդեպ ակամայից, չգիտեմ, մյուս ամուսինների մոտ ոնց է լինում այդ պարագաներում, բայց իմ մոտ ակամայից իր հանդեպ բծախնդրությունս ավելի մեծ էր, ու ուզում էի հենց ինքը ոչ մի խնդիր չունենա, այսինքն իրենք թերություն չլինի իր մոտ։ Եթե մյուսի մոտ թեկուզ ինչ-որ ման թերի էր լինում, որը կարելի էր ընդունել, բայց իրա մոտ մեծ բան, որ ուրիշի մոտ լիներ կարելի էր ընդունել, բայց իրա մոտ չնչին բանը չէի կարողանում ընդունել։ Բավականին զգացմունքային եք խոսում Աստղի մասին, այնքան հաճելի է այս ամենը տեսնել և լսել։ Ես գիտեմ, որ ձեր կյանքում եղել է մի պահ, որը եղել է շատ վախենալու, լարված, երբ պետք է ձեր առաջնեկը ծնվեր, և բժիշկը ձեզ ասել էր, որ կա 50-50 տարբերակ։ Վայ, այդ իշտ շոտ ահավոր, այդ ահավոր ուր էր, համ լավ, համ վատ, ուրեմն շատ շնորհակալություն այդ բժիշկին, բայց ես այդ բժիշկին չեմ սիրում, ամեն դեպքում երախտապարտ եմ, շատ իրեմ, բայց մոտեցում եմ բժիշկին, ես բժիշկները չեմ կարողանում հասկանալ, ընդհանրապես չեմ կարողանում հասկանալ, իրանց մոտեցումը, իրանց սառնասրտություն հասկանում, որ դա իրանց, չգիտեմ, աշխատանքի մի մասնիքն է, բայց չի կարելի այդքան անեմոցիա լինել, չի կարելի, ասենք պապային գալ, որ ասենք սպասում է իր տղայի իր առաջնեկի ծնվելուն, գալ ասել, գիտեք ինչ, մենք կորցնում ենք երեխային, ինչ անենք, ոնց ինչ անենք, ինձ ես հարցնում ինչ անենք, ես չգիտեմ ինչ անենք. Որոշումը կայացնելու հնարավորություն տվել էին ձեզ։ Այսինքն բնական ճանապարհով խնդիրներ եղել, պետք է գնայինք կեսարյան ճանապարհին։ գնացեք եղբայր, ինձ ինչ է գալիս այդպես բան ասում, ես ինչ ասեմ, ես չգիտեմ, ոչ մի բան չգիտեմ, ու ասում եմ, ինչ է պետք անել, ոչ չէ, ու դրանից հետո ինձ, որ ես խառնում եմ ինձ, հանգիստ բան չկա, ընդամենը պիտի կեսարյան անենք, եթե դա ընդամենը նա, ինչի չէ կարել դա միջև իմա, ինչ է գալիս ինձ տանում են աշխարհ հետ բերում։
Այդ զգացողությունները կար ինչ որ մի բան ինչի հետ կկարողանաք համեմատեք, այն ինչ զգացիք դուք այդ պահին։ Ես չգիտեմ ինչ եմ զգացել, ես կարող եմ ասել, որ ինքը 20 րոպե հետո եկավ, ասեց, շնորհավորում եմ, տղա ծնվել է, կինը տել, տղա տել, առողջ է, ես չգիտեի, ասեց, հա, ինչ լավ է, այսինքն ինձ ընեց էր ինքը, չգիտեմ, հողին հավասարացրել այդ պահին, որ ես այն ուրախությունը, որ կարծում եմ, որ յուրաքանչյուրն ունենում է իր երեխայի ծնվելուց, ես չգիտեմ, ես ուրախացա արդյոք այդ աստիճան, ինչքան որ ես սպասում էի, որ ես կուրախանամ, ես ավելի շատ ուրախացա, որ ամեն ինչ նորմալ է, ոչ թե որ տղաս ծնվելը, ես չիմացա այդ իմ մոտ ուրախությունը տղայիս ծնվելուն էր, թե ամեն ինչ նորմալին էր, այդի ես իսկապես չհասկացա։ Երկրորդի ժամանակ արդեն երևի պատրաստ էիք, չէ՞։ Երկրորդի ժամանակ արդեն իսկապես ես ուրախացել եմ, ոչ թե ամեն ինչ նորմալ է, իրոք փառք Աստծո ամեն ինչ նորմալ է, այն որ երեխաս ծնվեց, ես հասկացա, որ այդ ինձ պակասել էր առաջինի ժամանակ, իմ արեգիս ժամանակ։ Քանի որ նշեցիք մասնագիտական էմոցիաները բժիշկների, դերասաններն էլ ունեն մասնագիտական էմոցիաներ կամ զուրկ են մասնագիտական էմոցիաներից, որովհետև եթե դու դերում ինչ-որ էմոցիոնալ շատ կերպար պետք է լինես, դերից դուրս ես գալիս, նորմալ մարդ պիտի լինես, որ չմնաս այդ դերի մեջ ընդհանրապես։ Ոնց է լինում ձեզ մոտ այդ փոփոխությունը, հեշտեգ կտրվում թե չէ, և ինչքան տարբերություն կա ֆիլմի և հեռուստանովելի նկարահանումների ընթացքում հենց այդ խնդիրի համար, այսինքն կտրվելը այդ կերպարից, երբ որ դու պարտավոր ես անընդհատ շարունակաբար վերադառնալ նույն կերպարին, կրկին նույն էմոցիաները վերապրել տարիներ շարունակ։ Հեռուստան նովելի պարագայում այդ իրոք շատ բարդ է, դուք էլ ինձ լավ գիտեք, դուք էլ երկար զբաղվել եք դրանով, հեռուստա ֆիլմը, ընդհանրապես ֆիլմում դժվարը, ասեմ ինչով, նայք, նովելում իրա դժվարությունները ունի, որ ինքի գնաց, կարող է ասենք երկու տարի, երեք տարի տևի է, ու էմոցիաները կրկնվում են, ակամայիս կրկնվում են, սենարիստները ինչ էլ ուզում են անեն, չեմ կարծում, որ երեք տարի իրենք կարան են։ Նո, եթե կերպարը դրական է, ինքան ընդհատ դրական, ինչ-որ տենց էմոցիաների մեջ է, խիզախություն, պաշտպանություն, եթե հակառակ… Իմ մոտ երկար ժամանակ լինում էր, երբ որ այդ երկարաժամկետ նովելների մասին է խոսքը, որ ես սցենարը կարդում եմ, ասում եմ, ես սա խաղացել եմ արդեն, ասենք 6 ամիս առաջ ես սա խաղացել եմ։ Դուք երկար ժամանակ ոստիկան եք մարմնավորել, կյանքում դա ինչ-որ ձև է արտահայտվում է, ինչ-որ տենց ոստիկանական լինում է, տենց ինքը պայթակ ոստիկանի աչքով նայեք ինչ-որ իրադարձությունների։ Ես իստումա երբեք չեմ կարողանա ոստիկանի աչքով որևէ բանի նայել, բայց ինձ շատ օգնեց ոստիկաններից, ես ուղղակի ճիշտ որոշում կայացրեցի, մեր մոտ գիտեք, հայերը սովոր ենք, չեն նույնացնել կերպարին դերասանի հետ, նույն ոստիկանների ժամանակ, դուք ինքներդ կհիշեք, մենք Արաբկիրի բաժնում ենք նկարահանումները անում, ու շատ հաճախ, երբ որ ինչ-որ հայցեր ներկայացվում ոստիկանության բաժին, երբեմն ասում էին, մենք ուզում ենք, որ մեր գործը քննի Արամը։ Ես հիշում եմ, մենք միասին էինք աշխատում։ Դա եմ ասում։ Ես հիշում եմ այդ դեպքերը։ Դա եմ ասում, դուք լավ կհիշեք։ Ու ես շատ կտրուկ ոստիկաններ հեռուստասերիալից հետո նկարահանվեցի Խաղից դուրս այդ նովելում, որտեղ ես մարմնավորվում էի, դուք էլ ինքներդ լավ կհիշեք, Չեխին, որը բացարձակապես կապշուն էր ոստիկանին։ Երկուսս էլ ճիշտ հակառակ կողմում էինք գտնվում։ Մարդկանց ընկալումը ինչպիսին էր այդ տատանումներից հետո, կարողանում էին ձեզ ընկալել։ Հենց ինձ թվում է այդ փոփոխություններն էլ այդ ժամանակաշրջանում, կհիշեք, որ դեռ նոր էր այդ ամեն ինչը, դեռ հեռուստադիտողն էլ սովոր չէր, որ վայ, ես մարդը դերասան է, ոստիկան չի կամ չգիտեմ, ասենք Արտաշեսի Ալեքսանյանի դեպքը, որ ինքը նկարանում էր կյանքի կռիվ ու կարծում, չէ, ինչ էր, կյանքի գին, այո, ադրբեջանցի էր մարմնավորում, և այո, մարդիկ չէին ընկալում։ Մարդիկ գիտեին, որ ինքը իսկապես ադրբեջանցի է ու շրջում է Երևանում, չգիտես ինչ էր, ու լավ էր այդ շրջանում, տարբեր դերերը խաղալուց մարդկանց մոտ կոտրվում էր, չէին հասցնում մարդիկ քեզ ընկալեն, ինչպես քո կերպարն է։
Համաշխարհային կինոինդուստրիան արդեն վաղուց անցել է կարճ հեռուստանովելների. 8 սերա, 12-25 մաքսիմալ։ Շատ լավ, ինչու հայերը չեն կարողանում դա անցնել եւ գրավել, հատկապես որ մենք փորձ ունենք եւ լավ է ստացվել եւ շատ սիրվել է, ինչու չեն կարողանում կտրվել այդ երկարաշունչ հեռուստասերիալներից ձեր կարծիքով։ Կարծում եմ, մենք հնդկական սերիալ դիտող ազգ ենք։ Բայց կա հնդկական սերիալներ, կարելի է դիտել վառ գույներ, էմոցիաներ եւ մշակույթ։ Մենք հայերս կող բան ենք, չէ՞, հարևանի կյանքով ապրող ժողովուրդ ենք։ Վար թող չհնչի ասածս, բայց մենք սիրում ենք իմանանք մեր հարևանը ինչ է անում, այս ոնց է անում։ Իսկ երբ որ կարճա լինում, ոնց որ ասենք 5 օրով հարևանը գա տեղափոխ, ու տեղափոխվի, չհասցնես այդ մարդուն ասել, ոչ մի բան իմանաս, ես վատ է էլի։ Գնաց օրը, ոնց դու չիմացանք ինչ է անում։ Այդ կարճը հետո միչև կպնում է, վերջանում է։ Ուր նյարդայնանում է դրանից, ու հիս ինչ էր։ Նույնը եղավ մեր խաղից դուրսը, որ մենք նկարեցինք, հիշում ես, ինքը կարճ էր, ինձ շատ հաճախ ասում։ Եվ բոլորը շարունակություն էին պահանջում։ Վերջացա, հա, բայց ինչի է, բայց մենք նոր էինք սկսել նայել, այսինքն նոր էինք սկսել նայել։ Հարգելի հեռուստատեսողներ, չնյարդայնանաք, մեր զրույցը դեռ շարունակվել է, մնացեք մեզ հետ, իմ հյուրն է Դավիթ Թադևոսյանը։ Եթերում Պոսկրիպտում հաղորդաշարն է, մենք շարունակում ենք զրույցը Դավիթ Թադևոսյանի հետ եւ ընդհատվեցինք այն պահին, որ հարևաններին անընդհատ ամեն ինչ հետաքրքիր է եւ որպեսի կիսատ չմնա ձեզնով հետաքրքրվող հարևանների մոտ։ Ինչով է Դավիթ Թադևոսյանը զբաղվում հիմա։ Շատ բանով։ Նախ անցած տարի ներկայացում էին կարել փախիր կնոջիցդ։ Եվ ձեր կնոջ հետ էիք։ Այո։ Միասին։ Ես իմ սիրելի կնոջ հետ էի միշտ։ Փորձելու եմ այս հետ ինչ աշխատանք անեմ, միասին անենք, որովհետև դա ինձ շատ ոգեշնչում է ու кайֆ է այդ։ Հա, ինչ շեղվեցի։ Բայց հաճելի շեղում էր։ Հիմա ուզում ենք ևս մի ներկայացում անել, ուզուգայար վերականգնել դա ու ուզում եմ շատ, չգիտեմ ինչքանով հետաքրքիր կլինի, բայց ուզում եմ հայկական հեքիաթները ձայնագրել, audiobook կոչվածը, ու ուզում եմ անել դա տարբեր դերասաններով, այսինքն չլինի դա միայն հեղինակ, որը կարդում է, կարդում է, կարդում է, այսինքն audio հեքիաթ կհնչի, audio հեքիաթ ու տարբեր դերերով, ներկայացում կլինի, ներկայացում, ավելի շատ ներկայացում, սիրված հեքիաթներով։ Ինչ հաճելի, ես կարծում եմ շատ սպասված նախագիծ կլինի, աստված տա մեկ օր առաջ իրականացնեք։ Շնորհակալություն, եւ ունենք 16 մասանի սերիալի, այսպես ասած, նախապատրաստական աշխատանք, որը ուզում ենք հասցնենք ավարտի։ Ինչ լավ, շատ հաճելի է։ Հաճախ մարդիկ երբ տեղափոխվում են իրենց մասնագիտությունից հեռու են գնում ինչ-ինչ պատճառներով։ Ձեր պարագայում շատ հաճելի է փաստել, որ դա այդպես չի եղել։ Եվ ինչպես դուք ասացիք, արվեստը ձեր էությունն է, ձեր էության մեջ է եւ դուք շարունակում եք աշխատել, բայց ձեզ կարոտում են շատ նաեւ հայրենիքում։ Եվ ես գիտեմ, որ յուրաքանչյուր մարդով քիչ թե շատ ճանաչված է, սիրված է հանրության կողմից, բոլորը ձգտում են տեսնել այդ մարդկանց հենց հայրենի հողում, ստեղծագործելիս հենց այնտեղ, անկախ նրանից չեն ուզում ընկալել, որ հատկապես արվեստի մարդիկ իրենք պետք է աշխարհում լինեն, այսինքն իրենց կետը իհարկե հիմքը հայրենիքն է, բայց պետք է տարբեր տեղեր լինեն, պետք է ոգեշնչվեն, պետք է սնուցվեն, պետք է ինչ-որ նոր բաներ, գաղափարներ ունենան ձեր պարագայում։ Դուք բավականին երկար ժամանակ չեք եղել Հայաստանում, վստահ եմ, որ այնտեղ կան նախագծեր, որ շատ կուզեին, որպեսի դուք այնտեղ լինեիք, եւ ի՞նչ է կատարվում։ Դավիթ Թադևոսյանին կտեսնեն Հայաստանում, կտեսնեն հայկական նախագծերում։ Միանշանակ, Դավիթ Թադևոսյանը չի կարող առանց Հայաստան,
Այդպես Գագիկ Ծառուկյանը տեղավ։ Չէ, ես չեմ կարող առանց իմ Հայաստանի։ Ես ինչպես նշեցի հաղորդման սկզբում, ես փոքր տարիքում եմ ամեն ինչ թողել ու ստիպել եմ, որ իմ ընտանիքը ամեն ինչ թողի, որ մենք վերադառնանք հայրենիք, ես ունենամ այն ամեն ինչը, ինչը ես թողել եմ։ Ես հիմա նույն բանը արել եմ իմ տղայի հետ։ Ես ուզում էի ասել, քիչ առաջ փոքր առիթ ունեցա արագեց շփվելու եւ հիացած եմ։ Ես հա, իսկապես ես ինձ մեղավոր եմ զգում, որ ես իմ տղային կտրել եմ ամեն ինչից, ինչին ժամանակին իմ ծնողներն են կտրել ու ես երկար տարիներ պայքարել եմ, որ մենք վերադառնանք, բայց ես չեմ թողի իմ տղան պայքարի, որովհետեւ ես հաստատ վերադառնալու եմ։ Ես ուզում եի հարցնել, ձեր տղան ունի այդ նույն զգացողությունը։ Իհարկե ունի։ Իհարկե ունի։ Իմ տղան շատ հաճախ ինձ ասում է, բա իր ընկերների անունները, բա իրանք ուր են, իրանք գալու են, թե մենք ենք գնալու, այսինքն նույն կապվածությունը Բակի իր ընկերների հետ ունի նաև իմ տղան, որը կարծում եմ ինձնից է ժառանգել։ Մենք հայաստանցի ենք, մենք երևանցի կոմիտասի տղեկ ենք, ես ու իմ երկու տղաներն են։ Տղեկ, որ մազերը չեն ներկում, տրիկո չեն հագնում ու ոչինչ երբևէ դա չի փոխի։ Այո, ոչինչ, որտեղ էլ որ ուզում ենք լինենք, մի հատ ընկեր ունեմ, ասում է Մոզամբիկում էլ լինենք, մեկը պետք է լինենք հայ ու կապ չունի, մենք այնպես չէ, որ մենք այս երկու տարվա մեջ չգիտեմ, oh my god, բանը տենց սփյուրքը հայ ենք դառնում, չէ, ասենք կարող է մեր խոսակցականը որոշակի օրեն փոխվի, որովհետև մեր առօրյան է այդպես, բայց մեր էությունը, մեր հոգին չի կարող փոխվել։ Այո, եւ մենք մասիսը չենք կարող տելու, մենք մասիսը մերն է, մենք չենք կարող տելու դա երբեք, մենք չենք գնալու բան Հայաստանում հյուրանոց վարձենք, որի պատուանը նայմա մասիսին, ոչ, մենք գնալու ենք մեր տուն, որ մեր բալկոնի պատուանը նայմա մասիսին։ Դավիթ, անչափ շնորհակալ եմ ես դրական էմոցիաների, հիշողությունների, պատմությունների եւ լիցքերի համար, որ դուք փոխանցեցիք այսօր։ Ես եմ շնորհակալ։ Հեռուստադիտողը ձեզ շատ սիրում է, շատ սպասում է, անկախ թե որտեղի նախագիծ կլինի, այստեղ դուք կիրականացնեք, թե Հայաստանից ձեզ կրկին կհրավիրեն, դուք կմեկնեք այնտեղ, դուք մշտապես շատ սիրված եւ սպասված դերասանեք բոլորի համար եւ կրկին շնորհակալություն այս զրույցի համար։ Ձեզ շնորհակալություն, իսկապես շատ հաճելի էր։ Ես վաղուց որն է, ինչ այստեղ եմ, հաստատ այսպիսի զրույց չէի ունեցել ու այսպես անկեղծ, դե վաղեմ ինքերս իր գործը արեց։ Շատ հաճելի էր, շատ։ Նմանապես։ Անկեղծ ասած, իմ հյուրը հիշեցրեց ինձ Ռաֆայել Պատկանյանի տողերը, թե դու հայ ես, հայությունդ պիտի հարգես անպատճառ, Հայաստանը պիտի լինի հուսո աստղ քեզ համար, օտարինը դու միատիլ, մի էլ սիրիր կուրորեն, բայց դու հայի օգուտները միշտ վեր դասե ամենեն։ Այսօր այսքանը, մնացեք մեզ հետ։